պետք է լա, պետք է գադարվի եւ աս կորցը գադարել դրնամիան հզոր գազմագերբությունը, համահայկական գազմագերբությունը։ Իսկ թե ինչ միջոցներով, անշուշտ ադիկա արդեն համակոմարի կորցն է, եւ որ գազմագերբի ասկային խորուրդ, ասկային խորուրդը գտնել իր արչեվ պլանը, աշխատանքային պլանը, գլա աշխատանքային բաժանում, եւ այդ ժամանակ արդեն միջոցներ շատ կան։ Հիմա օրինակ ասեմ, Քյուրդերը արդեն ինտերնետ բանի սատելայթներով վրա ունեն իրենց քանի գայանները, իսկ մենք չունենք։ Դե շատ հայկականը հարցակում է ամբողջ շանտը, այո, շատ շնորհակալությամբ իհարկե, բայց նորը սկսած միակ բանն է, որ իր դերը դրամատրեմ սուրքի հայության, քաղցոջախի հայության, բայց կգարձեմ, որ քիչ է, շատ քիչ է։ Շանտը պետք է նաև ոչ միան նորեն նույն բանին կանք, շանտը մենք մեզի է, որ գսորվեցնենք շանտի միջոցով, պետք է դալ օդար լեզվով, օդար լերուն, անընդհատ կրկնել, որպեսզի լսեն, հետաքրքրվին, առիթներ մենք շատ ենք ունեցած։ Հայաստանի երկրաշարժի օրերին ես լավ գիշեմ, Եվրոպայի մեջ մեծ հետաքրքրություն առաջացավ հայ ժողովրդի նկատմամբ, բայց մենք չգրցանք այդ բոլորը շարունակել։ Պարոն Ղարաբեդյան, ես պետք է ձեզ ընդհատեմ, որովհետև այժմ գովազդի ժամն է, բայց մենք խոսելու հնարավորություն եւ ժամանակ դեռ կունենանք։ Կվերադառնանք քիչ հետո։Շարունակում ենք թողարկումը հայկական աշխարհն է եթերում։ Պարոն Պողոսյան, գործնական ինչ աշխատանքից պետք է սկսի իր առաքելությունը այդ ստեղծվելի կազմակերպությունը։ Գիտեք, կարծեմ, որ դրա մասին ասվեց, հատկապես Կարեն Միքայելյան նշեց, որ այնքան խնդիրներ կան կուտակված, որ իրենց լուծումները չեն ստացել, ինչ-ինչ պատճառներով, որ կոնգրեսի անելիքները, կոնգրեսի գործնեության դաշտը չափազանց մեծ է, լայն է։ Դա միայն, ասենք, մեր վերջի ազգային նպատակները չեն, որոնց մենք պետք է հասնենք, լինի դա հայդատի խնդիրները, տարածքների վերադարձնելը, դա բավականին երկար ճանապարհ է, բայց այդ ճանապարհին այնքան հարթ քայլեր կան, որ պետք է անեն ու չեն արվել, հա։ Սկսենք նրանից, որ նույնիսկ իրավաբանական ձևակերպում այդ բոլոր փաստաթղթերի տարբեր մարդկանց կողմերից, տարբեր ձևով, տարբեր տարիներին ինչ-որ նյութեր հավաքվել են, բայց դա պետք է լինի մի փաստաթղթերի մի կոմպենդիում, տարբեր արխիվներից հավաքած։ Հիմա տեսեք, Թուրքիան Հայաստանը հանել է այն թշնամի երկրների ցուցակից, որում միջև վերջիններս կա, Հայաստանի քաղաքացիներին հող վաճառելու իրավունք է տվել ընդհանրապես, տվել, որի մասին խոսք չեր գնում նույնիսկ, բայց նույն Թուրքիան արդեն համարում է, որ իր, այսպես ասեմ, ու թշնամին ինչ ասեմ, իր օպոնենտը Սփյուռքն է, այլ ոչ թե Հայաստան։ Այլ նպատակ է հետապնդում բաժանել մեզ։ Ուրեմն չտրվենք դրան, այսինքն հասկանալով դերակատարումները տարբեր, մենք հասկանանք, որ մենք ուժեղ ենք, երբ որ միասին ենք։ Եվ տեսեք, բոլոր այդ դեպքերում, երբ որ միասին ենք, եղել երկրաշարժ, Ղարաբաղյան պատերազմ, մենք միշտ հաղթող ենք դուրս եկել։ Բոլոր դեպքերում, ունենալով տարբեր դերակատարություն, Հայաստանը եւ Սփյուռքը, Գաղթօջախը, ասենք, արևմտահայությունը, արևելահայ, եթե միասին չլինեն, տանուլ կտանք ամեն ինչ։ Մենք պետք է հասկանանք մեր տարբեր խնդիրները, բայց պետք է հասկանանք, որ այդ խնդիրներն էլ միասին պետք է լուծենք։ Այլ խոսք, որ Հանրապետությունը ունի որոշակի գերակա իր, ասենք, խնդիրներ կամ խնդիրներ, Սփյուռքը ունի մեկ այլ գերակա խնդիրներ, բայց դրանք ամբողջությամբ տարբեր չեն ու չեն կարող լինել, որովհետև մենք մի ազգ ենք։ Ի վերջո սրանք ազգային խնդիրներ են։ Այդ փոքր վտանգից խուսափելու համար, որովհետև այդ միտումը ես զգում եմ, որը մեր թշնամիներին իհարկե շատ ձեռնտու է։ Պարոն Միքայելյան, ընդամենը մի քանի օր առաջ նշեցինք Վուդրո Վիլսոնի իրավարար որոշման 90-ամյակը։ Արդյոք այդ ձևավորվելի կոնգրեսի նպատակը պետք է լինի այդ փաստաթղթի, այսինքն այդ որոշման հիման վրա կնքված Սևրի պայմանագրի վերածնունդը և այդ պայմանագրի իրագործումը։ Չեմ խոսում այն մասին, որքանով է իրականանալի, սակայն նպատակը արդյոք հենց դա պետք է լինի։ Գիտեք ինչ, ուրեմն Սևրի դաշնագիրը միջպետական փաստաթուղթ է։ Սևրի դաշնագիրը առանց Հայաստանի Հանրապետության գոյության անհնարին է 1918-21 թվականների, 20 թվականների։ Ուրեմն Սևրի դաշնագիրը իսկապես հզոր փաստաթուղթ է, որ ցավոք սրտի հայությունը չկարողացավ իրագործել։ Դե յուրը մեզ տվել էին Մեծ Հայաստան, մենք չկարողացանք դե ֆակտո դա իրականացնել, մի պատճառով միայն։
Կարծալեգու պատճառները։ Կարելի 1000 պատճառ բերել, թե ճնամիներին, թե ճնամիներ բաներ, նենգեր, բարեկամները մեզ դավաճանեցին, մեզ տերությունները խանգարեցին եւ այլն։ 1000 մի պատճառներ կան օբյեկտիվ, դա։ Բայց ամենակարևոր հանգամանքը նա է, որ մենք հայերս ուշ ստեղծեցինք հայկական պետականությունը վերականգնել, որը մեզ նվեր տվեց, երբ որ Օսմանյան կաշտությունը քանդվեց և ռուսական կաշտությունը քանդվեց։ Այդ պահին մենք պատրաստ չէինք հայկական պետականությունը վերականգնել։ Հրաշքով կարողացանք 2.5 տարի դիմանալ։ Հրաշքով, ինչու, որովհետև պետականությունը պահելը հզորագույն փաստ է, երբ որ դու շրջապատված ես ճշնամիներով, եւ ինենել ինչպիսի ճշնամիներ։ Ուրեմն հիմա նոր այսօր, բայց եւ այնպես, փաստը, որ այդ քանի տարվա աշխատանք, ասենք 16, 17, 18, 20 թվին, հանգեցրեցին Սևրի դաշնագրին, որը ազգային մեծ ձեռքբերում է։ Եվ դա իր ուժը չի կորցնելու այնքան ժամանակ, որքան որ հայ ժողովուրդը իր պահանջները կարող է գիտակցել։ Դուք պատկերացրեք, թե 21 թվից հետո ինչ վիճակի մեջ է։ Հայ ժողովուրդը ինչպիսի տարանջատված, ինչպիսի անկազմակերպ վիճակ ապրեց այս 90 տարի Սևի դաշնագրից տրոգրությունից հետո։ Այնպես որ որպեսի մի կարողանանք այս բոլոր հարցերը գիտականորեն անաչար, կազմակերպած, լուրջ, պատասխանատու մոտեցումով, որտեղ միշտ մինչև հիմա գործել ենք անպատրաստ և ավելի շատ զգացողական և ավանտյուրիստական նույնիսկ միջոցներով, որը որ հանգել է և կարող եմ ասել շատ մեծ պարտություններին և կորուստներին։ Նույնիսկ Ղարաբաղյան շարժումը կարող է շատ լավ վերջանալ, ինչպես 15 թիվը, եթե մեր բախտը չբերես և կկաչապեն չլինես։ Ուզում եմ ասել, որ ծրագրված աշխատանք հայկական հարցի վրա բերել չի արված։ Հիմա առաջին փորձերն է արվում, պատկերացրեք։ Թուրքիայի կողմից որևէ այս փուլում հակազդեցություն դուք նկատել եք։ Առայժմ չէ, բայց պատրաստվում են, և մենք տվյալներ ունենք, որ նրանք շատ լուրջ պատրաստվում են, որովհետև գիտեն և լիվ գիտակցում են, որ իրենց հակադրվող կամ իրենց դիմաց ուժը պիտի լինի սփյուռք, արևմտահայությունը, հայ դատը, արևմտահայ դատը, Սևրի դաշնագիրը, որը մնացել է ցավոք սրտի սփյուռքի ուժերի ուսերի վրա։ Ուրեմն մեր խնդիրն է ստեղծել հզոր սփյուռք, հզոր արևմտահայ կազմակերպացություն, որտեղ գիտեք ինչ, հայկական ֆակտոր, հզոր ինքնուրույն հայկական ֆակտոր աշխարհում համաշխարհային քաղաքականության մեջ չկա առայժմ։ Պետք է սանդրի պատկերացնենք, այսինքն այն, ինչ որ ունեի խորհրդային Հայաստանը և որ վերածեցին անկախ Հայաստանի, և փորձում ենք միացնել արևմտահայ բանը Արցախը Հայաստանի, սա պրոցես է։ Այսինքն ես ուզում եմ լավ պատկերացնենք, սա շատ կարևոր է, և իմ որպեսի իմ հայ գործընկերների, թե Երևանում, թե Բերյում, թե աշխարհում, լավ պատկերացնենք, որ գործը գնում է հայկական պետականության վերականգնման խնդիրին, հայկական պետական մտածողության խնդիրին, որը որ 90 տարի է բարձի թող արված։ Հիմա փառք Աստծո ունենք հայկական պետականություն, որը մշակում է հայկական պետական մտածողություն, պատասխանատու մտածողություն։ Տեղափոխվենք Բեյրութ։ Պարոն Կարապետյան, ամփոփելու հնարավորությունը ձեզ տանք։ Հարուկ բան չունի, իհարկե խոսելու շատ բան կա, բայց ասպարակային ես պիտի խնդրեմ բոլորին, աշխարհի որ կողմնալ լինեն, ինչ պատկանելություն ունեն, ձերք մեկնեն, ինչ որ մեզի օգտակար եղած կլան, իրենք իրենց նաև օգտակար եղած պիտի լինեն, որովհետև մենք հատուկ անձնապես սպասելիքներ չէ, որ կհետապնդենք, մենք կհետապնդենք հիմնականի մեջը սփյուռքի մեջ, ավելի ճիշտ Օսմանյան գաստրության մեջ ապրած հայերու ժառանգորդներու կազմակերպությունը, որը իրավական դերն է այդ հողերուն, այդ թադին, պահանջադերն է, այդ կազմակերպությունը հիմնել է ամբողջ նպատակը։ Եվ ես կարծեմ, որ բոլորին բարդականությունն է ձեռք մեկնել, օգնել, որպեսզի այս կազմակերպությունը դառնա իրավական և հզոր կազմակերպություն, որպեսզի գրնա այս բոլորը առաջտանը։ Ես կուզենայի ամենայնիվ հիշեցնեի, որ մենք հիմա ապրում ենք այսպես կոչված գլոբալ աշխարհում կամ գլոբալացվող աշխարհում, և շատ խնդիրներ կա, որ այսօրվա տեսակետից ուղղակի հնացած են, հնամաշ են։ Հարցեր կա, որ մենք ահա որ ձևով ուշացել ենք, և միգուցե հաշվի առնելով, որ աշխարհը ամեն օր է փոխվում, հարցեր կան, որ մենք նույնիսկ պետք է չանդրադառնանք։ Ասելիքս այն է, որ դնելով ազգային խնդիրներ, որ մենք
դնելու ենք եւ պարտադիր պետք է անենք։ Մենք չպետք է մոռանանք, որ դրանք պետք է արդիական լինեն։ Եթե համահունչ չլինեն այսօրվա գլոբալ աշխարհին եւ օրեցօր փոխվող աշխարհին, մենք պարզապես ինչ-որ հնամաշ հետընկած պատմության գրկից դուրս չեկող մի ինչ-որ ազգի բանի կնմանվենք։ Մեր խնդիրները պետք է ծայրահեղ արդիական լինեն, լինելով ազգային։ Այսքանը, կարծես, նպատակը մեր հետապնդած պարզ էր եւ այն դեռ երկար շարունակություն կունենա, մենք էլ կհետևենք։ Շնորհակալ եմ, հանդիպենք մեկ շաբաթ անց։